Շնորհակալություն։ Կուզեի այստեղ ժամանակը ծախսենք բովանդակային քննարկումների վրա։ Տիկին Գալստյան, ես ինձ թույլ չտվեցի նաև կառավարության զեկույցի քննարկման ժամանակ անդրադառնալ ձեր ելույթին, որտեվ կարծում եմ, որ ձեր ելույթը բովանդակազուրկ է մեղադրանքների իմաստով, և ուղղակի անիմաստ եմ համարում ժամանակը վատնել նույն ոճի ու տրամաբանության մեջ պատասխանելու։ Թույլ չտվեցի անդրադառնալ ազգայինին, որտեվ կարծում էի, որ ուղղակի ցույց կդնեմ, որ դուք չեք կարդացել օրենքը և չեք տեսել, որ ազգային բառի հետ ոչինչ չի լինում, ինչպես և ազգային գործունեության հետ։ Այնպես որ թույլ տվեք, ես քանով սահմանափակվեմ։ Հիմնավորումները։ Կարծում եմ, երևի տեղյակ եք, որ այդ մեծածավալ զեկույցները երբեք չեն արվում միջազգային փորձագետների ներգրավմամբ միայն, և դրանք ենթադրում են տեղական ռեսուրսի օգտագործում։ Դրանք են ֆունդամենտալ հետազոտություններն են, որոնք ախտորոշում են մեր համակարգը, և եթե ձեզ հետաքրքիր է, ապա պետք է նշեմ, որ նույն ակադեմիան իր հանդիպումների ժամանակ բազմի թողում է նույն զեկույցներին, և դա համարում է ամենահիմնավոր աղբյուրներից մեկը մեր համակարգի խնդիրների ախտորոշման։ Տիկին Թովմասյան, օրենքը հուսով եմ դուք էլ եք կարդացել և տեսել եք, որ օրենքը վերաբերում է միայն հայ եկեղեցու պատմություն առարկային։ Երբ որ այդ առարկայի ծրագիր մշակելու նպատակ ունենանք, եկեղեցու իրավունքը հաշվի կառնենք։ Եթե դուք ուշադրությամբ հետևել եք հանրակրթության ոլորտի բարեփոխումներին, մենք նման առարկայի ծրագիր չենք մշակել, հետևաբար ձեր վերաբերած այդ դիտարկումը ընդհանրապես տեղին չի, հուսով եմ, սա ձեզ համար պարզ է, որովհետև իրավական տեսանկյունից ուղղակի մի բան եք ասում, որը գոյություն չունի։ Ինչ վերաբերում է ակադեմիայի ինքնակառավարմանը, ես ժամանակ չունեմ դրան անդրադառնալու, բայց պարոն Մինասյան, այս փոփոխությունները առաջ են քաշվել շուրջ 3 տարի առաջ ակադեմիայի կողմից, շատ մանրամասն քննարկվել են ակադեմիական շրջանակներում, և այն առաջարկներն են, որ իրենց կարծիքով այսօրվա խնդիրները, որ տեսնում են արդյունավետության, կառավարման և իրենց գործունեության կազմակերպման տեսանկյունից, փորձելու են լուծել։